Ներ, ամեն մայ հարցունի մեկ պատասխան և այսօր բերեք, որպեսի ավել լավ հասկանակ, գոնե դիտեք 15 թվականի ֆիլմեր, Երևանի այդ ռեստորաններ բարերում նստածներդ, եթե նույնիսկ սամման չեք գնում, չեք պաշտպանում, ապա հասկացեք նաև ուսանողներդ, նաև երիտասարդներդ ավելի շատ, նաև ձեր մանկահասակ 10-ից բարձր մինչև 18 տարեկան քույրեր, եղբայրներդ, հասկացեք, սա երկրի վերջն է և դուք եք ամենից շատը տուժելու, նրանք ձեզ են ոչնչացնելու, քանի որ ձերերը արդեն չեն կարող երեխա ունենալ, իսկ ձեզ ոչնչացնելու են, սա աշխարհի տերերի հրահանգն է թուրքեր ազերիներին, եթե նրանք ձեր լեզով ասած տիրոջից դաբրո չստանային, այս ամենը չեն կատարի, դրա համար այս հարցի համար գտնենք նույնպես մեկ պատասխան, ինչի է հատկապես Տավուշի վրա կանգնել Նիկոլը, այդ լրտեսը օտար երկրյա, և ինչ կապ ունի ինտերնետը, ինտերնետ կապը, իբր հայերին ուզում է ավելի շատ, որ ռուսական գազատարը չի գալու, մարդիկ ձմերները վառեցին և անտառներ կտրելով և այլ միջոցներով դիմացան, իսկ կապը և պրոպագանդան դա ամենամեծ զենքն է, որը այսօր վերացնում են ձեզնից, նույնը կատարեցին նաև Իրաքում, նույնը կատարեցին նաև Սիրիայում, նույնը կատարեցին Եգիպտոսում այդ օրերին, երբ որ ոչնչացնում էին, և նույնը Կադաֆիի հետ կատարեցին, և այսօր այդ երկրները աղերսում լացում են, որ կորցրեցին այն ամենը, ինչ ունեին, բայց նրանց դեռ թողեցին, իսկ մեզ մեր էթնիկ հողից վերացնում են, և Նիկոլի համար այդ օտար երկրյա անգլիական լրտեսի համար նշանակություն չունի, տեսեք էստեղ սրանով կտրում են և այսքանը ձերը չէ, այսքանը արդեն ձերը չի դառնում, եթե այսքանը ձերը չի դառնում, ապա նաև կտրում են ամբողջ Հայաստանը դառնում է մի տարածություն, ամայի տարածություն, այսինքն ինչպես ամայի տարածություն, խնդրեմ դիտեք, եթե ինտերնետ կապը վերանում է, բանկերը չեն կարող գործել, չի կարող ստանալ թոշակառուն, ձեր աշխատավարձները չեք կարող ստանալ, շատ կարճ եմ խոսում այս ֆիլմը, խանութներից արդեն ձեր կարտերով չեք կարող գնումներ կատարել, միայն կարող եք գնումներ կատարել այն խանութներից, առանց այն էլ փող չունեք, որտեղ պետք է կատարեք, ձեր ընտանիքի անդամների հետ կապը խզվում է, ձեր այս թանկարժեք հեռախոսները դառնում են մի անպետքիր, որով կարող եք գցել զուգարան և ջուրը քաշել, աշխարհի հայերի և աշխարհի գոնե լավագույն մարդկանց հետ, որոնք մի քիչ հպարտություն և արժանապատվություն ունեն, ձեր կապը ընդհանրապես կկտրվի, ոստիկանությունը ինքը իր հետ իր կապը կկտրվի կապը նաև Նիկոլի հետ, ոստիկանության այդ պոռնիկ ոստիկանների և ուժային կառույցների կապը կկտրվի միմյանց նկատմամբ, սա նույնն է, ինչ որ կատարվեց 15 թվականին 1900, այս 8 հարցերին եթե դուք ունեք պատասխան, որ Ալիևը բարի է, նա պետք է թողնի այդ կապը, և այսօր բացատրեմ ձեզ նաև այսքանը, որպեսի հասկանաք, ինտերնետային կապը նույնիսկ Եվրոպա մայր ցամաքից օվկիանոսի տակով անցկացված է դեպի Ամերիկա մայր ցամաք, և այդ ամբողջ երկրները իրար հետ ունեն այդ կապը, նույնը կենտրոնականը մենք ստանում ենք Ռուսաստանից, և այդ կապը, քանի որ դա գալիս է գետնի տակով 40-50 տարի առաջ, այդ ինչ են օգտագործում հին հեռախոսային կապերի վրա ինտերնետային կապը, քանի որ դա է հիմնական ինտերնետային կապը, և դա կարող է
ոչնչանալուց հետո ձեր կապը կտրվել աշխարհի հետ, ձեր կապը կտրվել միմյանց նկատմամբ, ձեր տղան աղջիկը կարող է տանից դուրս գալ չվերադառնալ, քանի որ դուք էլ չգիտեք նրա հետ ինչ է կատարվել, նա էլ չգիտի տանը ինչպես է թուրքը մորթում իր ծնողներին։ Հասկացեք, սա կատաստրոֆայի վերջն է, ոտքի, միայն ոտքի, սա ինտերնետ, սա 4 գյուղերի հարց է, և սա սամանների ճշգրտման հարց է, սա ինտերնետային կապը տալիս է, որից հետո թուրքերը ամեն ինչ անջատում են, և միևնույն ժամանակ բանկերին Նիկոլը հրահանգ է տվել, քանի որ բոլոր տեղերը իրեն մարդիկն են, ազերիները սրբում տանում են ձեր բանկային ունեցվածքը, Հայաստանը դառնում է ընդհանրապես ճմո։ Ինչի համար եմ սա ասում, Արցախի զենքի ոչնչացում, այս Նիկոլյան Պորնիկը, որը այսօր իբր Բաքվի բերդերում է, բայց Ալիևի հետ իկրա է ուտում և ծիծաղում մեր հայերի վրա, որին ասել եմ, որ ծակումով այել չէ, ամբողջ Արցախում 44 օրվա և դրանից հետո և Արցախը դատարկվեց այս տարի, այդ ժամանակ բոլոր զենքերը հանձնվեց ազերիներին, Հայաստանը զենք չի գնում, դուք չեք կարող պայքարել հակառակորդի դեմ, սա է ամբողջ իմաստը, ձեզ անընդհատ խաբել են, և սա ամենամեծ կատաստրոֆան է ազգի վերացման ճշգրիտ ձևով, նրանք գնում են այնպես, ինչպես միշտ կատարել են բոլոր երկրներում, ես ձեզ ասել եմ, ես 14 տարեկանից ուսումնասիրում եմ միայն այդ պորնիկներին, աշխարհի տեր կոչվածին, ինչի չեմ դրանց նկարը տեղադրում, որպիսի իմ ֆիլմը 1-2 օր չքննարկեն, բաց թողնեն, թե չէ, ինչ եմ դրել դրանց այդ պորնիկների նկարը, դրա համար դրանց նկարի փոխարեն կլոր կոպեկանոցի նման նկար եմ տեղադրում, բայց դա այդ պորնիկներն են։ Եվ այսօր հասկացեք, այս ամենը նույնպես Սովետական Միության ժամանակ կեղծ է արվել, այսպես ձեզ կտրելու տանելու են այստեղով, և սա Հայաստանի իրական վերջն է, և երկրորդը նաև այստեղ ասեմ, երեք նաև Ռաֆայելը մեր ուղարկեց նաև մեկ ճշգրտված քարտեզ, որով հնարավոր են նաև այսպես ազերիները միանան Թուրքիայի հետ այդ նոր մետաքսի ճանապարով, քանի որ Լորվով և Շիրակով է անցնում հին ռուսական ցարական երկաթուղին, և դա այդ երկուսն է պատճառը, որ ինչ են ցանկանում, կտրելու են այսպես, և ըստ Ռաֆայելի տված քարտեզի կտրում են այսպես, այսպես են վերցնում, և այսպես են վերցնում, միևնույն ժամանակ վերցնում են նաև այսպես, կեսը թողնելով, Հայաստանը մնում է 10,000 քառակուսի կիլոմետր բոլոր կողմերից ազերիներով, թուրքերով շրջապատված, բայց սա չի ամենասարսափելին այս սա է, ամենասարսափելին սա է, և որ ձեզ կտրում են ամեն տեսակ կապից, և ձեր ունեցվածքը մի քանի այդ գրոշները, որ ամսական ստանում եք, դա էլ ձեր ձեռքից տանելու են, նույնիսկ փոխանցումները կամ բարեկամները, եթե փողեր են ուղարկում, այդ բոլորը սվվելու տարվելու է։ Պուտինի ճիշտ պատասխանը, երբ որ արցախցիները ըստ Ալևի, Նիկոլի և այլնի հեռացան Պուտինին քաշելու համար, Պուտինը այստեղ կատարեց իր միակ ճիշտ քայլը, սա միակ ճիշտ քայլն էր, որ կարողացավ ռուսական կառավարությունը կատարել, զորքերը Արցախից բերվեց այստեղ, քանի որ Իրանի հետ ռուսները սերտ կապի մեջ են, նրանք երկուսն էլ հասկացան, որ այստեղ կատարվում է այն նույնը, ինչ որ կատարվել է սրանից 100 տարի առաջ, ինչ որ
ցանկանում են Նիկոլի տերերը կատարել, և դրա համար զորքերը բերվեց այստեղ, միգուցե դեռ նրանք են ցանկանում սա վերցնել, և այստեղ երեք մոռացա ասեմ, երբ որ Բևերը խոսում է տեսակ, ռուսներին, թուրքերին չտվեցին Զանգեզուրը Ամերիկայի Միացյալ Նահանգները, ոչ թե թուրքերին, ռուսներին չտվեցին, այլ ռուսներին չեն տալիս, նրա համար որպեսի տան թուրքերին և մետաքսի ճանապարհի մի մասը ասնի այսպես. Սա խաբեություն է, մաքուր խաբեություն է, և այս ոչխարին, որը ինձ համար ոչ սիրելի, ամենաատելի մարդկանցից մեկն է, բայց այս ոչխարին այնպես են թակարդը գցել, կամ ինքը խաղում է Գորբաչովի նման մինչև վերջ լրտեսի խաղը, որ ռուսներն էլ չհասկանան, բայց այդ մի պահին դուր եկավ, երբ որ ռուսական զորքերը եկան և Արցախից կանգնեն այստեղ, թե պետ, ռուսները ոչինչ էլ չեն կարող անել, եթե Արայիկը և Նիկոլը որոշել են, որ Արցախը նույնպես պետք է տային։ Արայիկը և Նիկոլը ոչ միայն որոշել են, այդտեղ նաև Բլինկենն է խիստ արտահայտվել Նիկոլի և Արայիկի հետ, որ Արցախը ամբողջությամբ պետք է տակ ազերիներին, և այդ լուրը նույնպես սրանք գիտեն, սրանք չեն հասկանում ռուսները, թե իրականում ինչ է կատարվում, նրանցից խլելու է սա, և ոչ թե այսքանով են խլելու, այ այսպես են խլելու, վիզը կտրելու են, լրիվ լինելու է թուրքերին, դրա համար այս օրերին ամենաճշգրիտը կլինի, որ ռուսները խզեն կապերը ազերեի թուրքերի հետ, և Նախիջևանը և Արցախը նորից վերադարձնեն ուժային ձևով և պայմանագրային ձևով Հայաստանին, սրանով կփրկեն և իրենց ոռը և նաև կփրկեն իրանցիներին, այլ մեթոդ չկա, իսկ երբ նորից կրկնություն չլինի ասելը մենք դիտարկում ենք այս քարտեզը, երկու խոսք այս մասին, այս հատկապես այս տականքը, որը Անգլիան ինքը իբր դուրս եկավ հայերին կօգնենք, զենքով և այլն, բայց այս տականքին դրել են հատկապես նրա համար, որպեսի հայերի գրպանը հոտած խնձոր գցեն, և այս ոչխարը խաղում է երկու լարի վրա, մեկը լարով հայերին ապացուցում թշնամասնում սրանց հետ, և որի նաև զույգ ընկերը ազգությամբ ազերին այնպես կատարում է այդ ամենը, բայց ամենաճշգրիտ խոսացողները այս երկուսն են, Էրդողանը այս մի երկու օրը որ խոսեց, ասեց հայերը էմոցիաներով մեկ տրվի Հայաստանի, վերևում այլ հարց է քննարկվել, և այլ հարցը այս պորնիկն է, աշխարի տեր կոչվածը, և որ նրա հարսասպան մայր կոչված այդ տականքը հարցին սպանեց, և Ալիևից ընդունում էր Շուշի յուղաներկը, յուղանկարը, և միևնույն ժամանակ Արցախյան ձիեր, Ղարաբաղյան ձիեր իբր, այս ամբողջ պորնկությունը գալիս է դրանից, և այսօր նստած նրա տղա կոչված այդ պորնիկը, նույնպես Հայաստանը տալիս է սրանց, քանի որ իր մոր մեծ երազանքն էր, և բացի դա նրանք կառուցում են նոր Մետաքսի ճանապարհ. Նոր Մետաքսի ճանապարհը դա համաշխարային մեծ փոփոխություն է, ճիշտ է, մարդիկ Հայաստանում լավ էլ հասկանում են, որ մեծ փոփոխություններ է գնալու, և այն մեծ փոփոխություններով այս երկուսի երկիրը շարքի ցանում է, սրանք այդտեղ չեն մասնակցում, և Ղազախստան, և միջինասիական երկրներ, և Ուկրաինա տարբեր լարերի վրա է խաղում, եթե մենք վերցնում ենք օրինակի համար Ուկրաինան, ապա ուկրաինացի ազգը, թեպետ նրանցից շատ ինժիներներ նույնպես ինձ հետ աշխատում են այսօր, ոչ թե շատ, երկու հոգի ինձ հետ աշխատում են նաև ինժիներական գործերով, նրանք ասացին, որ Ուկրաինայում նորից թափ էր առնում նոր ինժիներական կառույցներ, և այլն, և նրանք այս նոր ծրագրերի միջոցով լավ բաներ կարող են կառուցել, բայց Պուտինը, բայց այստեղ ոչ թե Պուտինն է, նորից եմ շեշտում, ամերիկացիները և հրեաները գնել էին Ուկրաինայի
համարյա հացահատիկի 80%-ը, և որից հետո Խարկովի, Դոնեստ, Նովպետրովսկի մոտ դրել ամերիկյան ռազմական հետախուզություններ եւ այլն, որը դուրս չեկավ Պուտինին։ Իրականությունը դա է, բայց Պուտինը այսպես թե այնպես մեր հայերիս համար հանդիսանում է ամենակեղտոտ եւ ծախո անձնավորություններից մեկ, ես էլ հիշեք, որ ես ոչ ոքի ոչ արդարացնում եմ, ոչ ասում։ Եվ եթե Բևերն ասում է, որ Բլինքենը կամ Ամերիկայի դեսպանը գնաց կանգնեց, Ամերիկայի դեսպանը գնաց կանգնեց թուրքերի որը փրկելու, որ նրանք վերցնեն սա, ոչ թե վերցնի Պուտինը, կամ պարսիկները, սա քննակի կեղտոտ խաղ է, և մի կողմում նաև Հայաստանում ես նորից եմ կրկնում, ոչ Բևեռին փնովում եմ, ոչ միգուցե բոլորը լավ իրական հայեր են, և նույնպես ինչպես ամբողջ հայությունը գտնվում է խաժամուժի մեջ, չեն հասկանում իրականում որն է ճշմարտությունը, բայց ճշմարտությունը սա է, որ 1915 թվականի ցեղասպանությունը կատարել է Գևորգ 5-ը, Անգլիայի թագավորը, նրա համար, որպեսզի հայերը նոր էլեկտրաէներգիա և այլն չզարգանան, թեպետ հայերը Սովետական Միության և աշխարհում տվեցին ամենաբարձր մակարդակի և զենքեր և գիտական նորություններ։ Դրա համար այսօր նաև հայերին, եթե Հայաստանը կվերանա, թե չի վերանա, կապ չունի, եթե ինչ-որ մի լավ բան եք ստեղծում, ապա ստեղծեք նրա համար, որպեսզի սրանց վերացվի, մենք ուժեղանանք, ոչ թե ուրիշներին ուժեղացնեք, որից հետո մենք ավելի թուլանանք։ Եվ այսօր այս իրականում անգլիական արևմտյան լրտեսին, որոնք սա և Եվրոպարլամենտի շեֆ, և գնում է Էրդողանի իպր ընտրություններից հետո շնորհավորանքներին, ոչ, գնում էր, որպեսի պատրաստվեր, որ նույն բանը ինչ-որ սրանք են ասում, ինքը կրկնի, քանի որ իր տերերը նույնպես այդ ամենը ասել են, ինքը այսօր բոլորի կողմից մահացած սատկած անձնավորություն է, ինչի համար եմ սա ասում, քանի որ այսպես թե այնպես ինչի սպանեցին բոլոր հայերը, ասալան սպանեց այդ թուրքական ղեկավարներին, սպանեց նրա համար, որպեսի հետքերը կորչեն, նորից եմ կրկնում, ասալան դա կատարեց իբր հայրենասիրությամբ, բայց կարող էին գողանալ, տանել, ճշմարտությունը իմանալ, որ հրանգները ստանում էին ոչ թե իրենք էին կատարում, այլ ստանում էին Անգլիայից։ Նույնը այս ոչխարին պետք է վերացնեմ, որ ոչ թե Պուտինն է իրեն հրահանգ տվել այդ շրջանները տալու, այլ սրանք են իրեն հրահանգ տվել, հինգն են իրեն հրահանգ տվել դա կատարելու, և ինքը հանդիսանալով լրտես, նա այսօր խաղալով երկու լարի վրա և հայրին տանելով կործանման, այսօր ձեր կամ նրա այդ խաժամուժի ջհուդական այդ իր ելքը, ինչա դրանց բոլորին, կամ պետք է դուք վերացնեք, կամ նրանք ձեզ պետք է վերացնեն։ Եվ 1915 թվականի կրկնությունը, բացատրեմ, որպեսզի իմանաք, զենքի հանձնում, ինչպես Ղարսում հանձնեցին, այնպես էլ Արցախում այդ օրերին, թուրքերը նույնիսկ զարմացել էին ազերիները, եթե դուք դիտարկեք, երևի մեկ շենքի բարձությամբ այդքան զենք հայերը թողել և հեռացել էին։ Այսինքն դա նշանակում է, որ Աննա Հակոբյանը և Նիկոլա Հրանգը էին տվել ոչ թե պայթեցնել հեռանալուց հետո, այլ հանձնել, այսինքն որպեսի ազերին ավելի ուժեղանա, և լավ էլ հիշում եք, որ Ալեևը Բաքվում հայկական զենքերն էր ցուցադրում և ծիծաղում, որ հայերը զենքերը հանձնեցին և հեռացան։ Ազգի պառակտում, սևեր սպիտակներ և այլն, սամանների հանձնում, զորքի ոչնչացում, ինչպես մենք գիտենք, զորքին կամ խայտարակում, կամ ոչնչացնում են, կամ հրանգ են տալիս չկրակել, ինչպես Սերժի ժամանակ էր։ Ոստիկանության կրկնակի աճ աշխարհում, նորից եմ կրկնում, Նիկոլի պաշտպանական զորքը ավելի մեծ է, քան որևէ երկրում ըստ համեմատության, ոչ թե միայն ըստ համեմատության, այլ իրական թվերի, Նիկոլի մլիցեքի քանակը ավելի շատ է, քան որևէ մի երկրի, թեկուզ թագավորական երկրի, և որ թագավորին են պաշտպանում։
վախի ներշնչում բնակչության մեջ, խաբեություն միջազգային մակարդակի։ Բոլորին խաբում էստեղից ընտեղ, ընտեղից ընտեղ, բայց իրականում նա իր տերերին սրանց, նա իրականում չի խաբում, սրանց ճշմարտությունն է ասում, սրա գլխի տակ փափուկ բարձրում, «Վայ, դու ուզեցիր, ես էլ դա տալիս եմ», բայց իրականում ոչ Շուշին են այս տականքը ուզել, ոչ էլ Արցախն է ուզել, որ այս մասերն էլ պետք է տաս, ինքն է ասել, որ բանակցել է սրա հետ և պետք է տաս, այլ ասել է, որ տալիս ես տուր, իմ բաժինն էլ տվեքին տուր, եթե ուզում ես տուր, քանի որ իրան այդքան էլ շատ հող ընդեղ պետք չէր, միակողմանի պրոպագանդա, բոլոր ալիքները, նույնիսկ Ամերիկայի ձայնը աշխատում է Նիկոլի Օգտի, եթե այստեղ նաև շեշտենք, եթե այս ոչխարը պուտինական է, և պուտինն էլ համաշխարային հանցագործ է ըստ աշխարհի տերերի, և որ հանցագործների իրականում իրենք են, եթե ճշմարտությանը մենք նայենք, ես միշտ էլ ասել եմ, ճշմարտությունը ամենա գեղեցիկն է և ամենա տկլորը, ապա հիշում եմ, եթե որ Ելցինի ժամանակ հայտարարեցին, որ սոցերկրներ չեն մտնելու և ՆԱՏՕ-ն չի ընդարձակվելու։ Եվ սա իրականում ճիշտ է նշում, և ուկրաինացիներին էլ կուտ տալով, այսօր ոչ թե ուկրաինացիները պետք է հաղթեն, ուկրաինացիները արդեն պարտվել են, ուկրաինացիների ամբողջ գործարան ֆաբրիկաները, և սա է ոչինչ ասել, և հենց աշխարհի տերերն են ոչինչ ասել, և այսօր Ուկրաինան դառնալու է ագրարային, միայն նրանց սրանց ունեցած այդ հողամասերում ծորեն գարի ցանելով, որպեսզի աֆրիկական երկրները սովի չսատկեն, նրանց ուղարկելու համար, իսկ Ուկրաինայում արդեն ամեն ինչ վերացավ, և սա ոչ թե կատարեց, սա իրենք դա դրեցին այդ ամենը և կատարեցին, նույնը այս ոչխարին դրել էին, Արցախը մերն է և այլն, այսօրը տարբեր ուրիշ բաները ասում, հասկացեք, այս ամենը սրանց աշխարհի տերերի կեղտոտ խաղերն է, այս խաղերը ոչ թե նրանք նոր խաղ են մտածել, այս խաղը անընդհատ բոլոր դարերում սկսած հռոմեական կայսրություն, թե Չինգիս խան է վերցնում, թե վերցնում եք Նապոլեոն, թե վերցնում եք նաև մակեդոնացի, ում ուզում եք վերցրել, այս նույն խաղը բոլոր ժամանակներում նույն ձևով նրանք կատարում են և մեղք է գցում և իրենց ստրուկտերին էլ ասում, դուք էլ կորացեք, որ մենք լավն ենք, մենք պուպուշ ենք, սրանք են կեղտոտը, բայց իրականությունը հակառակն է, և այսօր ինչի նաև Իրանի շահին հեռացրեցին, Իրանի շահին հեռացրեցին, քանի որ իրենց պետք չէ, որ թագավորական երկրներ լինեն նրանք, որոնք կարող են հզորանալ, դրա համար նաև սրանք կարող են վերացնել և այդ երկիրը նույնպես բաժանել, այսօր վտանգի տակ է և Ռուսաստանը, և Հայաստանը, և Իրանը, տարբեր ժամանակներում դա տեղի ունեց, նախ կընկնի Հայաստանը, հետո կընկնի Պարսկաստանը, հետո կընկնի նոր Ռուսաստանը, իսկ Ռուսաստանին ծնկի բերելուց հետո, և որ ատոմային զենքերը նրանցից կոչնչացնեն, կխլեն, նույն Հայաստանի իրավիճակին, և սրանք երկուսն էլ միասին պետք է դառնան չմու, դրա համար այսօր Ռուսաստանի փրկության համար ամենալավ նպատակն է, որպեսզի և սրանց մի 40 ատոմային զենք տա և Հայաստանին, և դրանով ինքը իր հետևը պաշտպանի, և միևնույն ժամանակ այս օտարերկրյա լարտեսներին հերասեն, իսկ եթե Ռուսաստանին չի բացատրվելու այս իրականությունը, թե ինչ է կատարվում, և Ռուսաստանը մինչև վերջ գնալու է հետագայում գլխին վայ, դա այդ արանքում մենք ոչնչանանք, դրա համար եթե կան հայեր, հատկապես ես գիտեմ, որ Սերժ Սարգսյանն է դիտում իմ ֆիլմերից, միշտ դիտում է նա, կարող է ինքը անմիջապես թռչել Մոսկվա, հայտնել այս ոչխարին, որ ձեզ քաշել են, եթե սա մինչև վերջ չի կատարում տերերի հրահանգը, իմանալով, որ իրեն պետք է ոչնչացնեն, և որ այսօրվա աշխարհի տերը հայտարարեց, որ Պուտինը լինելու է
Հիտլերի կրկնությունը, դրանից հետո ինքը հասկացա, որ նաև Հիտլերի կեղտոտ ճակատագիրն է ունենալու, միգուցե նա շեղվել է արդեն դրանից, բայց նաև սրանց հետ գաղտնի նաև խորհրդակցություններ են ունենում, և այստեղ սրանք իրենց հետևը փրկելու համար նախ իրենց ամբողջ զորքերը պետք է կենտրոնացնեն ոչ թե Ուկրաինայի ուղությամբ, այլ միջ ասիական, Դաղստան, Չեչնիա, և միևնույն ժամանակ ոչնչացնեն այդտեղ Ադրբեջան-Թուրքիան, միևնույն ժամանակ վրացիներին տալով հնարավորություն և բացելու բոլոր ճանապարհները հատկապես Աբխազիայով, որը իրենց համար կյանքի մահու խնդիր է նաև, և այստեղ նաև մի հարց, եթե իրականությունը մենք վերցնենք, ապա մետաքսի ճանապարհը Ռուսաստանով, այդ հարթավայրերով ավելի արագ և դյուրին կկառուցվեր Ռուսաստան, որից հետո դուրս գար Բելարուսիա, Լեհաստան և մտներ հյուսիս եվրոպական երկրները, քան իջնում է Թուրքիայով, և այստեղ պատահական չէ, որ նաև Լեհաստանի այն պրեզիդենտը, որի ինքնաթիռը վթարվեց Ռուսաստանում, դրա նաև հանդիսանում էր սրանց լրտեսը, և նա հրաժարվեց ռուսական նավթից, գազից, և ռուսները Գերմանիայի նավթ ու գազը անցկացրեցին Բալթիկ ծովի տակով։ Սա այս ամենը սրակեղտոտ խաղերն են, և այսօր այս ոչխարին դնելով մենք ուժելու ենք ամեն ինչ։ Ալմաթայի պայմանագիր ոչ մի անգամ ոչ մի երկիր չի բարձրացնում, Ալմաթայի պայմանագիրը այս աշխարհի տեր կոչված այս ոչխարներն են ասել, իբր Հայաստանը այսքան է, և ոչ մի անգամ չեք լսի, որ ասեն, որ Հայաստանը առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ հաղթել է, Հայաստանի իրական տարածությունները այսքան են, և Էրդողանն էլ ճիշտ արտահայտվեց, որ այ հայեր, խելոք նստեք, ես տականքը ինձ հրահանգ է տվել, ես էլ այդ հրահանգով ասում եմ, որ ձեզ այսօր նորից մեր ձեռքերով փորձում է վերացնել, և ճշմարտությանը մենք դիտարկենք նաև ուղիղ աչքերով դիտենք և հիմարություններ դուրս չտանք, նշտեհը այդքան մեծ չէ լինի, եթե նշտեհը չհասկանար, որ ինչի միջոցով պետք է կատարել, այսօր Նիկոլս Սամանադրության խախտում է կատարում, թե պետական հանցագործ է, թե ինչ է, դա այդ ամենը թղթի վրա գրված է, այդ ամենի կատարողը ահասա է, և նշտե իր ժամանակին ասաց, որ միայն զենքի ուժով կարող ենք մենք և հետ բերել Զանգեզուրը, պաշտպանել Զանգեզուրը, և Զանգեզուրն է Հայաստանի կյանքի և մահու ճանապարհը, և միևնույն ժամանակ նշտեղ ոչ սամանադրություն օգտագործեց, ոչ կրոն օգտագործեց, ոչ իմ բան չօգտագործեց, նշտեղ միայն գնաց այն ճանապարհը, որ սրանով ծնկի բերեց և կոմունիստներին, և թուրքերին, և այսօր Նիկոլը, տարբերություն չկա, դա Ալիևն է, թե Նիկոլն է Հայաստանում, Նիկոլը կատարում է իր տերերի, Ալիևը նույնպես կարում է իր այս տերերի հրահանգը Էրդողանի հետ միասին, որ Հայաստանը վերանա, և այստեղ միայն նշրեն է, ճիշտ, որ միայն այս ճանապարով պետք է վերացնել այս խաժանուշը, այս սրան, պետք է վերացնել, որպիսի մենք կարողանանք նաև դրսի խաժամուժի հետ մեր հարցերը կարողանանք լուծել, եթե սրան թողնում են սրան, ոչ թե թողնում են սրանք, սրան թողնում են սրանք, և ես մեկ-մեկ էմոցիաների տակ, և սրանց ասած խոսքերը, ինչպես նաև տարբեր հայեր են կրկնում, օգտագործում եմ, բայց հիմնականում հասկացեք, որ մենք թշնամի չունենք, մեր թշնամի սա է, աշխարհի տեր կոչվածը, քանի որ մեզնից է խլել աշխարհը հսկելու թագը, և այսօր նրա համար սպառնալիք ենք միայն մենք հայերս, իսկ այս տականքներին դրվել է, որպեսզի վերացնեն մեզ,
եւ այս քոչորներին բերվել եմ մեր տարածաշրջան եւ սա ծիծաղելով հայերի օգնում եմ եւ այլն առհա դու նույնպես սրանց ստրուկն ես դու ոչ մեկի չես օգնում դու հլու հնազանդ կատարում ես սրանց ասածը սրանք ինչ ասեն դու դրանց կատարողն ես իսկ այս ոչխարներին այս երկու ոչխարներին մնում է միայն ատոմային զենքով իրար հետ կիսվել եւ միևնույն ժամանակ Հայաստանին տալ ատոմային զենք, եթե ցանկանում են իրականում եւ իրենց փրկել եւ Հայաստանը, եթե Հայաստանը ընկավ իրենք ընկնելու են, եթե իրենք ընկան, հնարավոր է Հայաստանը չընկնի, իսկ եթե սա ընկավ եւ սա ընկնելու եւ Հայաստանը, այսինքն մենք շղթայով այս երեքս կապված ենք իրար հետ, ամեն մեկիս ընկնելը դա նշանակում է մյուս երկուսի ընկնելը դրա համար քանի որ սրանք ունեն այն վախեցնող զենքը ապա այդ զենքը պետք է տրվի եւ նաեւ ասեմ մենք պետք է ունենանք հայերս նաեւ հպարտություն ինչպիսի հպարտություն ուներ նշեի իսկ եթե հայաստանը պետք է չլինի ապա ատոմակայանի տղաները եւ այնտեղ պավող արդեն ատոմային աղբը, որը Սերժի եղբայր Սաշիկը 30 միլիոն եվրոպական փողով վերցրեց, հասարակ նանք տրուբաների մեջ է, խողովակների մեջ է, կարող են եւ դա եւ ատոմակայանը տրաքեսնեն եւ մեր տարածաշրջանում ամենակիչը 20-30 տարի ոչինչ չի կարող տեղի ունենալ եւ ոչ այդ ճանապարհը կարող է Հայաստանով անցնել, թեպետ մենք էլ կվերանանք, բայց եթե մեզ վերացնում են, ապա մենք վերացնում ենք նաև բոլոր հետքերը, որը կարող է օգուտ բերել մեզ վերացնելով այդ տեր կոչված տականքին, այսքանը։